Դերասանուհի Ժաննա Բուտուլյանն օրերս հյուրընկալվել է Third Kingdom Life-ի Live Story հաղորդման շրջանակներում։ Հաղորդավարուհին Ժաննայից հետաքրքրվել է նրա և Գորիսի քաղաքապետ Առուշ Առուշանյանի հարաբերությունների մասին։ Կարծում եմ, պետք է Առուշ Առուշանյանին հանգիստ թողել։ Նա չի նախատեսել այս շոու բիզնեսի անցուդարձի մեջ լինել։ Կարդացել է մեկնաբանությունները, հասկացա, որ թեման շատ է հետաքրքրել։ Մարդիկ կարծել էին, որ հենց նա է պատճառն իմ որոշակի կարծիքի համար։ Ցավում եմ այդ մարդկանց համար, ովքեր նախընտրում են մթության մեջ ապրել, վարկաբեկել մարդկանց, հասկանում եմ, թե ինչու են ոմանք կարողացել նրանց խաբել։ Այսքանով սահմանափակվենք։ Ավելենք, որ վերջերս Ժաննան իր և Առուշի լուսանկարներ հրապարակել, որից հետո շատերը նրանց իրավապ էին վերագրում։ Հիշեցնենք, որ Ժաննան ակտիվ մասնակցում է ընդդիմադիր թևի բողոքի ակցիաներին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։